Ծողրուղու սկեպ ճարա մաբակտը պրոշ 4 կիլոմետր հոտքով 3 տարի քուչիր որին ստենցելիվում մույն բարբարը հասկանում են մեր բարբարով կենացները սիրուն ալինում ուզիս ըմ վերսաղ այդ կյանքը էր կանենի այս որ հատրութից գնում ես դեպի մեր գյուղ սենց գալիս ես ճանապարի վրա ու սենց թեքվում ես ու իջնում ես հիմա ինձ թվում է որ ես կարամ հենց հիմա որ աչքերս փակեմ սենց գամ սենց բաղորդ տամ մտնեմ ու սկսեմ բարբարով խոսալով գնալ մեկա ուզում եմ դուրս գամ փողոց սենց խոսամ անհասկանալի բառավն է ինձ կնիկ ասում եմ այսի մորը ու՞մ հետ եմ անցկացնելու լարվեցի բարև ձեզ ես Սրփուհին եմ Հայդրութա եկան ձեզ պատմի մերշենին երկու բառավների մասին ուրեմն ինիս աչինիս երկու բառավնիս Ես պարապտեն ապրես ենք ետին երկու գրաղնմը, մինը ես մի գրաղմը, էմինը էմ մի գրաղմը։ Սրանք ամեն օր անհասկանալի պատճառներա, վեշ մինը գիտես չի հինչ ու հետի, ես երկու պարապներ ամեն ուրթանա իր ուրն հետ կրվան ես։ Ես աջ գրաղեն ապրողը երակնոս ծուղծուազ են, ձեղ գրաղեն ապրողեն իրա, են են հակարակ, սրանք սաղոր իր ուր իրա ծուղծուազը։ Վերջը, ինքն էլ է ծուղծուալի ընթացքը, Կետին սես են կամ պետ սուրանից, վեր այդ կես կետին սեսնա ու ես պարավներին ծվծվոցը։ Մի օր, ես աջ գրաղեր ապրող պարավը երակնասուրթանը ասմա ես բիդիքինիմ ժամը։ Հարտնան ասմա աղջի, վեր են պարավը տյուսկյա, սուշ չանիս, պորտը տեղը կտինիս։ Վերջ ես կես ուրու երակնասքի ժամը, հարտնը երակնաս, են պարավը սկսեսա ծուղծուալը։ Ես հարտնը բխեցած մոտնասա ակուշկեն, տսնա հինչ հալի կատարվես։ Այն դղան ծուրծուասա, այս հարտն սուսանես։ Դղան ծուրծուասա, այս հարտն սուսանես։ Վերջը ծուրծուասա, ծուրծուասա, սրտը ճկեսա ու սրտը վնակնաս։ Ես կեսուրը կյասա ասմա, աղջի, այն պրավ են պորտը տղնս տիրել։ Ասմա չէ, ինքը ծուրծուած, ծուրծուած, սրտը վնկացավ։ Ես կեսուրը ասմա, բա ես մենք ես ետը, ամենուր օրը սյուրն հետը մանցկցնան։